Էրեբունու վարչական շրջանում գործող կտորի խանութներից մեկում հապշտակել են Երևանի բնակչուհու դրամապանակը, որի մեջ եղել է կանխիկ գումար եւ սուպերմարկետի պլաստիկ բոնուսային քարտ պատճառելով գույքային վնաս։ Դեպքի արդիվ Երևանի քնչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասով։ Նախաքանության ընթացքում վարույթն իրականացնող մարմինն ստացել է կտորի խանութի վաճառքի սրահի տեսանկարահանող սարքերի տեսագրությունները։ Զնությամբ պարզվել է, որ տուժողը գնում կատարելով դրամապանակը թողել է դրամարկղի մոտ, որը վերցրել է մեկ ուրիշ գնորդ։ Ովքեր ճանաչում են տեսագրությունում պատկերված անձին կամ որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, խնդրում ենք հայտնել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժին կամ ոստիկանության մոտակա բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա անմեղությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։